Aprilie 25-ի գիշերը մի քաղաքացու ոստիկանության Մալացիայի բաժին Ազանգ է ստացվել, որ անհայտ անձին քարտակվել են իր մոր Երևանի բնակիչ 1956 թվականին ծնված Սիլվա Բաղդասարյանի վրա։ Կապ կպել եւ թրծրել են ձեռքի պայուսակը, որում եղել է մոտ 17000 ԱՄՆ դոլար։ Հաջորդ օրը Սիլվա Բաղդասարյանը հրավիրվեց բաժին եւ պատմեց դեպքի մանրամասները։ Կատարվածը ճիշտ չի եղել, ես էլ իմ տղային չէի ասել, տղաս էլ զանգել էր ոստիկանություն, օրինել էի։ Ձերնարկած օպերացիայի հետախուզական և քննչական միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ Սիլվա Բաղդասարյանը տվել է սուտ ցուցմունք։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 333-րդ հոդվածի 2-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով, այն է սուտ մատնությունը շահադիտական նպատակով։ Ոստիկանության Մալացիայի քննչական բաժնում կատարվում է նախաքննություն։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի ապրիլի 27-ից 30-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության 1 դեպք։ Արձանագրված գողության 49 դեպքից բացահայտվել է 33-ը, մարմնական վնասվածք հասցնելու 29 դեպքից 27-ը, խարդախության 11 դեպքից 10-ը։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 4, գողության 2, կողոպուտի, խարդախության և խուլիգանության 1-ական դեպք։ Անցած 3 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 18 պատահար։ Ոստիկանության աշտարակի բաժնում ապրիլի 26-ին մի կնոջից հայտարարություն ստացվեց, որ ոմն Արթուր Խաչատրյան իր մասին վարկաբեկող տեղեկություններ չհրապարակելու համար իրենից փորձում է շորթել գումար։ Ոստիկանության քրեական հետախուզության և կազմակերպած անձավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունների, Արագածոտնի մարզային վարչության և աշտարակի բաժնի ծառայողների համատեղ գործողությունները հանգուցալուցման հասան 2 օր անց։ Երևանի Ֆուչիկի և Մարգարյան փողոցների խաչմերուկում 5 աստղ սրճարանում բռնվեց ու բերման ենթարկվեց 1967 թվականին ծնված Արթուր Խաչատրյանը, որի մոտից խուզարկությամբ հայտնաբերվեց շորտման եղանակով ստացած 80,000 դրամը։ Դեպքի արդիվ Արագածոտնի մարզի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ, Արթուր Խաչատրյանը կալանավորված է։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կենտրոնական և տարածքային մարմինները դրանց ծառայություններն ու ստորաբաժանումները պարտավոր են ապահովել ընտրությունների անցկացման բնական օրենքը, ընտրական հանձնաժողովների ու դրանց անդամների, ինչպես նաև վստահված անձանց, դիտորդների, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների անկաշկանդ գործունեությունը։ Տեղամասային կենտրոնում ծառայություն իրականացնող ոստիկանության աշխատակիցը ընտրությունների վերաբերյալ ձեզ խորհրդատվություն չի կարող տալ, սակայն անհրաժեշտության դեպքում կարող է ուղեկցել հանձնաժողովի նախագահի մոտ։ Ոստիկանության ծառայողը ընտրությունների օրը չի կարող գտնվել քվեարկության սենյակում, բացի քվեարկությանը մասնակցելու նպատակով սենյակ մտնելու դեպքից։ Ոստիկանության ծառայողները առանց հանձնաժողովի նախագահի թույլտվության տեղամասային կենտրոն կամ քվեարկության սենյակ մուտք են գործում բացառիկ դեպքերում, երբ առկա են հանցագործության կատարման ակնհայտ հիմքեր և ապաղումը կարող է իրական վտանգի տակ դնել քվեարկության բնական օրենքը, ինչպես նաև անձանց կյանքի, առողջության և գույքի պաշտպանությունը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը զգուշացնում է, արգելվում է տեղամասային կենտրոն մուտք գործել զենքով կամ ռազմամթերքով։ Հերթապահող ոստիկանության ծառայողը, նկատելով զենքով կամ ռազմամթերքով տեղամասային կենտրոն մուտք գործելու փորձ կատարող անձին, անմիջապես մոտենում է, պատշաճ ներկայանում և արգելում նրան մուտք գործել տեղամաս։ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը հորդորում է ընտրությունների ընթացքում և առհասարակ հետևեք օրենքի պահանջին և աջակցեք ընտրությունների անխափան անցկացմանը։